Թուրքիայում բնակություն հաստատած դերասանուհի Մարիամ Մելիքյանն Instagram-յան սթորիներ էր հրապարակել, որոնցից պարզ է դառնում, որ նա առողջական խնդիրներ է ունեցել։ Նրան միացված է Կաթիլային։ Մարիամը լուսանկարներին կից որևէ մեկնաբանություն չի թողել, թե ինչ խնդիր ունի, դեռ հայտնի չէ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։